Պետությունը կարող է միայն լինել կայացած, եթե կայացած են նրա պետական ինստիտուտները։ Իսկ մենք այսօր չունենք արդեն պետական ինստիտուտներ, ինչի համար եմ ասում չունենք, կամ ֆորմալ, բայց ինչի համար կոչված են այդ պետական ինստիտուտները, չեն ապահովում այն արդյունքը, որի համար էլի եմ կրկնում նրանք ստեղծված են։ Եվ լրջագույն խնդիրը նաև գիտեք որն է այստեղ, որ ստեղծվել են օրինակ 90 թվականին կամ թեկուզ 2000-ական թվականին ինստիտուտներ իրենց ողջ տրամաբանությամբ, ինչ որ մի իրավիճակի համար, ճիշտ է, այսինքն այդ ինստիտուտները ստեղծվում են, որ առկա այդ իրականության մեջ պատասխանեն մարտահրավերներին կամ ապահովեն որոշակի երաշխորին, որոշակի արդյունքներ։ Հետո իրականություն 180 աստիճան փոխվել է, բայց ոչ փոխվել են ինստիտուտները, ոչ փոխվել է քաղաքականությունը և չի փոխվել ոչ մի բան։ Եվ նույնիսկ մենք այսօր ինչ ունենք, հեռու չգնանք, 2017-18 թվականից հետո 180 աստիճան փոխվել է մեր իրականությունը և տարածաշրջանը, և Հայաստանի Հանրապետությունը, և Արցախը, ունենք հազարապատիկ անգամ արտահրավերներ, և գլխիվայր ամենից շրջված է։